ներկայացնել, որ սա մի գործիք է ձևավորվելու, որը երկու կողմն էլ կարող են ներառել համապատասխան հարցը։ Իմ կողմնակիցները սկսել են ինչ-որ ձեր հարտարեկել Facebook-ում նախազների նկատմամբ, այդ դատավորների ցանցը վարկանիշ ունեցող դատավորների նկատմամբ, պատարարք կողմը սկսեի կարծիք հայտնել բարձր վարկանիշ ունեցող դատավորների նկատմամբ, բայց այս գործիքը միակողմանի օգտագործող գործիք է, որովհետև քրեական գործ հարուցող մարմինները դա քնչական մարմիններն են, որոնք ուղղակի գործադիր իշխանության ասպետության տակային Ես ուղղակի այդ ճշտում կմտցնել, սա միակողմանի օգտագործվող գործիք է լինելու։ Եվ իսկապես այդ ճանապարհով կարելի է չեզոքացնել բոլոր բարձր վարկանիշ, իրենց համար անկանխատեսելի դատավորների ուղղակի շարքից համար, կոնկրետ քրեական գործերը։ Ես դրանով դիմում եմ, որ նման ուղղակի դեմ առնել և հանկարծ ոչի քայլով նման պրակտիկա հետագա կիրառելու հնարավորությունը չստացվի։ Դատան արձանագրում է, որ հարցի քննարկման ընթացքում ներկայացած նաև դժողի իրավահաջորդի ներկայացուցիչ պարոն Եգորյանը, ես այդ ժամանակ չդադարեցրեցի խոսքը պաշտպանների, չեմ հիշում այդ բայնովեր երկնելու, ամեն դեպքում պարոն Եգորյան, դուք արդեն տևական ժամանակ դատական նիստերի դահլիճում եք, կարծում եմ ձեր համար անկարելի էր, թե ինչպիսի հարցեր քննարկվում, և դուք որպես դատավարության կողմ կարող ձեր դիրքորոշումը նույնպես արտահայտեք։